Ծանրամարտի Եվրոպայի կրկնակի չեմպիոն Գոռ Սահակյանը իր կարիերայում առաջին անգամ կփորձի դառնալ աշխարհի չեմպիոն։ Հոկտեմբերի 2-ին Նորվեգիայի Ֆյորդե քաղաքում մեկնարկելիք ծանրամարտի աշխարհի առաջնության 71 կիլոգրամ քաշային կարգի տղամարդկանց A խմբի մրցապայքարը տեղի կունենա հոկտեմբերի 5-ին, Երևանի ժամանակով 21:30-ին կմեկնարկի։ Երկամարտի նախնական պատվերներով Սահակյանինը ամենաբարձրն է՝ 350 կիլոգրամ։ Այս քաշային կարգում Գոռ Սահակյանի հիմնական մրցակիցները կլինեն Թուրքիայի երկու ներկայացուցիչներ՝ Քան Քահրամանը և Չենք Յուսեֆ Ֆեհմին։ Քաշային կարգում ֆավորիտներից մեկը նաև կլինի Չինաստանի ներկայացուցիչ Հի Յուեյը։ Հիշեցնենք, որ Գոռ Սահակյանը Եվրոպայի կրկնակի չեմպիոն է դարձել 67 կիլոգրամ քաշային կարգում։ Նա նաև աշխարհի առաջնության բրոնզե մեդալակիր է եղել։